անգրագետ սուտասան, իրան ոնց կարելի է մեկնաբանել, անգրագետ սուտասան, եկած օրվանից ցնդաբանություններ ա, դու Քաջնազարը ինչ էր անում, երբ որ դարձավ սրա բախտը, տոշնի վախկոտի բախտն այդ տիպական Քաջնազարի օրինակ, վախկոտի բախտը, որ հանգամանքների բերումով այդ ապուշ վախկոտը դարձավ տիրակալ։ Հետո որ իրան ասում էին հրամաններ պտի տաս, դու արդեն տիրակալ ես, ասում էր արևը թող առավոտ դուրս գա, իրիկունը մայր մտնի, մեզ ապուշինն ա, աղքատությունը ձեր գլխի մեջ ա, մալինա հավաքողը պտի անգլերեն իմանա, ես չգիտեմ, կրթվելը նորաձև ա, մարդու կնիկ անասուններ, ապուշներ։ Կրթվելը նորաձև չի, կրթվելը դասական ա։ Աշխարհի պատմությունը կրթական համակարգերի, հաստատությունների հազարամյա պատմություն ունի, դասական պատմություն ու շարունակություն։ Այսօր դուք եկել եք անգրագետ մարդու կնիկ քուչից եկել եք, կրթությունը նորաձև ա։ Նիկոլ Փաշինյան, լավ հիշի 18 թվականը, լավ հիշի, դու ում, ինչ ուժերի վրա հենված եկար իշխանության, լավ հիշի ամբողջ աշխարհը, երբ որ ծնկած էր գլոբալիստների դիկտատուրայի տակ, դու առաջի ուդարը կերար այս քաղաքից, երբ որ իշխանությունը բռնազավթելուց հետո գլոբալիստական ծրագրով դուք փորձում էիք եկեղեցի գրավեք ու վեհափառ վռնդեք, դուք ուդարը կերաք ձեր մրթին առաջի։ Անենց որ Նիկոլ Փաշինյան լավ հիշի, վերջդ էլ ա գալու այս քաղաքից, այս քաղաքից, Էջմիածնից ու էջմիածինցիներից։